Armin ches podcast-ում ի՞նչ կարող ալնի, որ ավտոյի աշխարհում, ավտոյի սիրահարների մոտ խոճապ սկսի։ Օրինակ Ferrari-ն, ասի որ սկսելու եմ մենակ միկրոավտոբուսներ արտադրել։ Կամ ասենք Mercedes-ը, ասի ես իմ նշանը 100 տարվա փոխում եմ։ Կամ քանի որ արդեն Ferrari-ն չի արտադրում սպորտ մեքենա, երազ գործարանը սկսի արտադրել։ Ասեմ, ավտոյի սիրահարների մոտ, ավելի կոնկրետ BMW-ի սիրահարների մոտ 2 տարի խոճապ էր։ Ինչի՞, որտեվ BMW-ն դադարացրել էր M5-ի արտադրությունը։ Փաստորեն դա էր պատճառը, որ BMW-ի սիրահարները սրտի դեղատոմսեր շատ էին ձեռք բերում։ Այո, եւ 2012 թվականին BMW-ն կանոնավորեց իր սիրահարների սրտի աշխատանքը։ Դե ինչ, դիմավորենք 2013 թվականի նոր BMW M5-ը։ Արդյոք հիացած ենք, թե հիասթափված։ Արդյոք սա այն BMW M5-ն է, որին BMW M5-ի ֆանատները տարիներ շարունակ սպասում էին։ Արդյոք սա այն BMW M5-ն է, որ ուղղակի կտայր ամեն ինչ նրան տիրանալու համար։ Արդյոք սա այն մեքենան է, որ հաճույքով կվարեր ամբողջ օրը առանց ինչ-որ վերջնակետի։ Միա նշանակ, այո, որովհետև մեզ երևի չի ներկայացված այն M5-ը, որ BMW-ի սիրահարները կամ երկրպագուները, ինչպես ասացիր, դիմեն ամեն քայլի, որպեսզի նրան տիրանան։ Չնայած մեզ ներկայացվել է 560 ձիաուժանոց turbocharged նոր M5-ը, որը համարվում է աշխարհի ամենաարագընթաց ու ամենաունակ սեդաններից մեկը, սակայն ամեն ինչ միանշանակ չէ։ Տպավորություն է ստեղծում, որ այսօրվա մեքենաները ամբողջովին կառավարելու համար հասկանում են, թե ինչպես են նրանք աշխատում, ինչ-որ հատուկ կրթություն է պետք հատուկ համալսարանից։ Մեքենայի մեջ կան մի շարք կոճակներ, տարբեր ռեժիմներ, տարբեր հարմարություններ եւ այնպես արած, որ դու կարողանաս քո ցանկությունով ըստ քո հարմարության մեքենային պրոգրամավորել։ Այսինքն այստեղ կան մոտ 7 կոճակ, ամեն կոճակն ունի 100-ը տարբեր ռեժիմ, այսինքն անթիվ ռեժիմներ կարող են լինել։ Ընդհանրապես արագ մեքենաները կամ այն մեքենաները, որոնք ֆանատի մեքենաներ, որոնք կոնկրետ սիրահարներ, այդ մարդիկ սիրում են նստել այդ մեքենան եւ վարեն։ Մենք այն գաղափարը, որ պետք է ինչ-որ ժամերով դու նստես, գիրք կարդաս, հասկանաս, սա ինչ է, նա ոնց է եւ այլն, մի քիչ գրավիչ չի ինձ թվում։ Այսինքն եթե ես ենթուզիաստ եմ, ես սպասել եմ 2 տարի, որ նոր BMW M5-ը դուրս գա, ես նրան գնել եմ, ես ուզում եմ նստեմ եւ վարեմ այդ մեքենան։ Ուզում վարեմ եւ վայելեմ նրան լիովի։ Բայց դա երևի իմ անձնական կարծիքն է։
անկասկած մեքենան ահավոր զարգացած է էլեկտրոնիկայով, ասեն, որ մեքենայի մեջ ամեն ինչ էլեկտրոնիկական է, նույնիսկ ղեկն է էլեկտրոնիկական, այսինքն ղեկի եւ դիմացի ակերի հետ չկա մեխանիկական ուղիղ կապ, երբ որ դու ղեկը թեքում ես, դու թեքում ես համակարգիչի ռելեին, այսպես ասած, եւ ռելեն ապեն որոշում է, թե ինչքան պետք է ակերը թեքել աջ կամ ձախ եւ ինչ արագությամբ։ Ինչպես է մեզ հանդես գալիս M5-ը։ M5-ը հանդես է գալիս մեկ կողմից որպես ժամանակակից սպորտային ավտոմեքենա, մյուս կողմից ընտանեկան սեդան 5 հարմար նստատեղերով։ M5-ը իր 4.4 լիտրանոց 560 ձիա ուշ շարժիչով մեզ առաջարկում է 7 արագությամբ double clutch transmission կամ էլ փոխանցումների տուփ։ M5-ը նաև հանդես է գալիս 2 M կոճակներով, 19 ինչ շարավիղով, իր անվադողերով, եղանակի կառավարման երկակի համակարգիչներ եւ այն բոլոր ռեժիմները եւ էլեկտրական մեխանիզմի լուծումները, որը անհրաժեշտ է 21-րդ դարի ավտոմեքենային։ Սակայն անհրաժեշտ են նման սարքավորումները, նման լուծումները այս մեքենային թե ոչ։ Սպորտային մեքենաները, այս դեպքում M5-ը, նախատեսված են վառելիքի խնայողության համար։ Եթե նախորդ M5-ը առաջարկում էր 11 մղոն քաղաքում եւ 15 մղոն կամ էլ մայլ մայրուղու վրա, ապա նոր Dynamic Efficiency սիստեմի պատճառով նոր 2013 թվականի M5-ը առաջարկում է 15 մայլ քաղաքում եւ 22 մայլ մայրուղու վրա։ Ընդհանուր առմամբ կարելի է ընդհանրացնել ասել 17 մղոն։ Իհարկե, Prius-ի սիրահարների համար սա լավ նորություն չէ, սակայն նկատի ունենալով M5-ի մոտավորապես 4500 pound քաշը եւ նորից եմ հիշեցնում 560 ձիաուժով շարժիչը, սա կարելի է համարել պարզապես հիանալի ցուցանիշ։ Շատ ագրեսիվ ձևով, շատ, ինչ ասեմ, այսպես ակնթարթորեն է արագություն հավաքում։ Եվ ինքը ընդհանրապես որպես մեքենա, բացի այն, որ որպես BMW M5-ի շարունակություն, որակի մասին ընդհանրապես խոսք չկա, իսկականից luxury, բարձրորակ ամեն ինչը, զգացմունքը, որ ձեռս տալի կոճակներին, նստարանների փափկությունը, հարմարավետությունը, ամեն ինչ բարձրագույն մակարդակի վրա է, ամեն ինչ։ Քանի որ սա M5-ը, պետք է նորից ասեմ, արագության մասին խոսք չկա, ինչ-որ տեսական նույնիսկ վախենալու արագությունը, ինչ-որ ֆանտաստիկ ձևի արագություն հավաքում, քեզ թվում է սա կարող է քեզ կորցնես կամ քեզ կամ մեքենային, հենց որ մոմենտ մեր օպերատորի գլուխը պտտվեց վարելու ժամանակ, հեն այնա վրես էր հետ տալի։ Այ
Այսպիսով ընդգծելու համար M5-ի յուրահատկությունը բավարարական դիզայներները օգտագործեցին իրենց բոլոր հմտությունները, որպեսզի մեքենան դարձնեն ավելի ագրեսիվ։ Միաժամանակ նրանք օգտագործեցին մեքենայի բոլոր 4 կողմերը ընդգծելու M դաջվածքը, կամ էլ M Motorsport emblem-ները։ Երբ որ ասացինք, որ մի թեթև հիասթափություն կա նոր M5-ից, ես վստահ եմ ահագին M5-ի ֆանատներ եւ BMW-ի ֆանատներ իրենք մեզ մի քիչ ուրիշ աչքով նայեցին։ Հիմա ասեմ պատճառը ինչն է հիասթափության։ M5-ը լինելով performance մեքենա, այսինքն արագ մեքենա, նա վարորդի մեքենա, այսինքն դու ուզում ես գազ անել, դու ուզում ես գազ գազի pedal, ուզում ես գազ ռեկը, ուզում ես գազ ամեն ինչ, ուզում ես լսես շարժիչի ձայնը, բայց 2013 թվականի M5-ը այն աշճանի մեկուսացիա ունի ձայնային մեքենայի սալոնում, որ պատուաները փակ, անհրաժեշտ է լսել շարժիչի ձայնը, որը որպես ես մեքենայի ենթուզիաստ եւ սիրահար, արագ մեքենայի սիրահար, մի քիչ հիասթափեցնող է։ Եվ ինչ է արել այդ հարցի լուծումը գտնելու համար BMW-ն նրա բարձրախոսներից, ստերեոյի բարձրախոսներից, այսինքն սպիկերներից տալիս է արհեստական շարժիչի ձայն։ Այն խոսքով, այսինքն կարող է BMW-ն դնել դիմացը 1.8 լիտրանոց դիզել շարժիչ, բայց բարձրախոսների ներքո ձեզ կարողանալ համոզել, որ այնտեղ թաքնված է 8 մխոցանի 1000 մ շարժիչ։ Իսկ ինչ վերաբերում է մեքենայի հզորությանը եւ արագությունը, կասկած չկա։ Այսօր BMW M5-ը երևի թե ամենաարագ, ամենաունակ սեդանն է։ 560 ձյաուժ, 8 մխոց, 2 турբոներով։ Հիմա турբոները հայերեն ոնց են ասում, չեմ էլ փորձելու ասեմ, ասեմ էլ մեկը մատկանց 90%-ը չի էլ իմանա։ Ամբողջացնելով իմ զգացմունքը M5-ի մասին, իմ միակ պրոբլեմը գիտեք ինչն է, որ սպիտակ խալատներով BMW ինժիներները իրոք ստեղծեցին ֆանտաստիկ մեքենա, իրոք ստեղծեցին ամենաարագ 4-դուր սեդաններից մեկը, իրոք ստեղծեցին, ասենք, էլեկտրոնիկայով հագեցած 22-րդ դարի համապատասխան մեքենա։ Բայց չնայած նրա արագությանը, չնայած նրա հնարավորություններին, համատած վերջի M5-ի հետ ինչ-որ մի բան բաց են թողել։ Ասենք, անձնական իմ կարծիքը, մեքենայի մեջ պակասում է էմոցիան։
BMW-ն ստեղծել է մի մեքենա, որը ընտանիքի հետ բոլոր հարմարություններով ամեն տեսակի կոմֆորտով կարող ես գնալ երկար ճանապարհ։ Եվ նաև մեքենան պատրաստել է արագընթաց պողոտաների համար, եւ նույնիսկ մեքենան պատրաստ է մրցանակներ շահելու race track-ի վրա։ Հաստելու համար շատ դժվար է մատը դնես կոնկրետ մեկի վրա, այսինքն դժվար է ասել M5-ը, այսօրվա M5-ը, 2013 թվականի M5-ը սպորտային մեքենա է, թե լակժուրի մեքենա է։ Բանանամն է, որ նա երկուսն է միաժամանակ, և երկուսն է, և երկուսի գործն էլ անում է շատ բարձր նիշերով։ Եվ պարունայք 2013 թվականի BMW-ն են մարդկանց համար է, որ եթե դու կյանքում կայացած բիզնեսմեն ես և սիրում ես այսպես ասած ստայլի մեջ ժամանել օֆիս կամ թեկուզ հյուրության, սա այդ մեքենան է։ Եթե ինչ-որ մի պատճառով ուզենաս զարթնացնել քո ավելի ագրեսիվ կողմը, վայելել մեծ արագություն, փորձելու քո ռիսկի սահմանները, սա էլի այդ մեքենան է։ Տպավորությունը որ մեքենան վարելուց չոր խաղ ես խաղում, ասենք PlayStation-ով, որտեղ հասարակ բան, երբ որ դու ռեժիմները փոխում ես ավելի սպորտի, նա ղեկի մեջ տալիս է արեստական վիբրացիա, ղեկը արեստականորեն ձգվում է, պեդալները արեստականորեն զգացմունքը տարբերվում է, սովորական մարդու համար միթե դրանք նկատելի չլինեն, միանշանակ մեքենայի սիրահարի համար, այն մարդը, որ սիրում է մեքենան վայելել և զգալ, դե մեքենան պետք է զգաս, մեքենան պետք է վայելես, մեքենան պետք է դառնա քո մարմնի մի մասը, որ խոսենք այս դեպքում արագ մեքենաների մասին, այսպես յուրահատուկ մեքենաների մասին, իր բոլոր պլյուսների հետ ինձ համար մինուսը դա է, որ սառն է, էմոցիաների զուրկ է։ BMW M մոդելը, որը նաև անվանվում է M-Technic կամ Motorsport, ստեղծվել է BMW ընկերության կողմից 70-ական թվականներին BMW-ի մրցաշարային մեքենաների ծրագրի ներքո։ M մոդելը համարվում է ավելի ժամանակակից, արդիական և հզորացված։ Նա տարբերվում է իր ավելի հզոր շարժիչով, փոխանցումների տուփով, աերոդինամիկ և ավելի ագրեսիվ արտաքինով։ Ասենք ինչպես Mercedes-ի համար AMG-ն է, մի տարբերությունը, որ AMG-ն երբ որ ստեղծվեց, նա լրիվ անկախ կազմակերպություն էր, 92 թվականին Mercedes-ը գնեց այդ կազմակերպությանը, իսկ M-Technic, Motorsport Technic Division, հենց եղել է BMW-ինը ի սկզբանե։ Բոլոր M մոդելները անհատականորեն փորձարկվում են BMW-ի Nürburgring կենտրոնում։
Այսպիսով 1972 թվականին BMW ընկերությունը առաջ բերեց իր M բաժանմունքը, որը պետք է զբաղվեր M մոդելների արտադրությամբ։ Սկզբնական ժամանակ գործարանը ուներ միայն 35 աշխատակից։ Համատության համար ասեմ, որ 16 տարի հետո 1988 թվականին այն արդեն ներառում էր 400 աշխատակից։ Առաջին մրցույթային պրոջեկտը, այսինքն նախագիծը, կոչվում էր BMW 3.0 CSL։ Սպորտային մրցույթներում հաջողակ հանդես գալուց հետո հասարակությունը ցանկություն հայտնեց ձեռք բերել նման ավտոմեքենաներ։ 1978 թվականին Փարիզյան մոտոր շոուի ժամանակ հանդիսատեսին եւ ավտոսիրահարին ներկայացվեց առաջին M1 մոդելը։ BMW M5, ինչպես կարելի է ամփոփել եւ որակավորել այս ավտոմեքենան, առաջին հայացքից նա առօրյա ընտանեկան մեքենա է, որով դու կարող ես գնալ աշխատանքի, ընտանեկան հավաքույթի կամ էլ զբոսանքի, սակայն մյուս կողմից այն սպորտային, արագընթաց եւ ագրեսիվ մեքենա է, որը դու երեկոյան կարող ես տանել սպորտային մրցաշարի։ Այսպիսով, ձեռք բերելով M5-ը, դուք ձեռք եք բերում երկու մեքենաների միացություն, երկու բնավորություններ։ Այսպիսով BMW M5.